Օգոստոսի 26-ից 30-ը Հայաստանի պետական ֆիլարմոնիկ նվագախումբն անցկացրեց Իտալիայի տարբեր քաղաքներում, մասնակցելով երաժշտական 4 միջազգային փառատոնի։ Հյուրախաղերի նվագախումբը մեկնեց իտալական փառատոնների հրավերով, ճանապարհածախսը հոգաց Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Իտալիայում մենք մասնակցեցինք 4 փառատոնի՝ Ռիմինիում, Մերանոյում, Ռավելլոյում և Ցիտա դի Կաստելլոյում։ Բոլոր 4-ը շատ հանրահայտ փառատոններ են և ինք շատ կարևոր էր մեզ համար և մեծ քննություններ նվագախմբի համար, որ մի քանի փառատոնների մենք նվագեցինք աշխարհի իսկապես ամենաառաջնակարգ նվագախմբերի ցանկում և պետք էր կարողանալ իրոք այդ քննությունը բռնել։ Նվագախումբը շատ լավ գնահատականներ և մամուլում արձագանքներ ստացավ։ Այնուհետև Հայաստանի պետական ֆիլարմոնիկ նվագախումբը հյուրախաղերով եղավ Ավստրիայում և Գերմանիայում։ Ավստրիայում առաջին համերգը Լինցում էր, Բրուքների անբան մեծ դահլիճում։ Այդ համերգով եզրափակվեց Բրուքներյան փառատոնը։ Փառատոնից զատ նվագախումբը Ավստրիայում և Գերմանիայում ունեցավ աբոնեմենտային համերգներ։ Աբոնեմենտային համերգները այդ մեծ դահլիճների ցանկում նույնպես շատ կարևոր են, այսինքն որ մեր ընտրած քաղաքականությունը նա է, որ ոչ թե, այսինքն մենք ինչ-որ համերգներ սարքենք, այլ մեզ այդ մեծ դահլիճները հրավիրեն և իրականում իրական պատվաբեր համերգները նա են, դրանք են։ Նվագախումն այս տարի անցկացրեց Երևանյան 8-րդ միջազգային փառատոնը։ Հայաստան ժամանած ճանաչված երաժիշներ ելույթ ունեցան նվագախմբի հետ։ Ֆիլարմոնիկն արդեն պատրաստվում է Երևանյան 9-րդ միջազգային փառատոնին։ Ֆիլարմոնիկի մեծագույն խնդիրն է ինձ համար, որ մարդիկ Հայաստանը լքում և գնում են։ Ճիշտ է, պիտի ասեմ, որ շատ մեծ քանակների դեռ չի հասնում, բայց այնուամենայնիվ էլի ահագին մարդ կորցրեցինք մենք 14-ին, այսինքն գնացին այլ երկրներ աշխատելու, բնականաբար նրանց փոխարեն բերում ենք նոր ուժեր, հուսամ, որ 15-ին այդ արտահոսքը ավելի պակաս լինի և կանգնի։ Այս պահին նվագախումբը մրցույթ է հայտարարել առաջին երկրորդ ջութակների և ֆլեյտահարի տեղերի համար։ 2015 թվականին ֆիլարմոնիկը ստացել է բազմաթիվ հյուրախաղերի հրավերներ, ապրիլի 10-ին կմեկնի սկանդինավյան երկրներ, ելույթ կունենա Կոպենհագենում, Օսլոյում, Օլբորգում։ Մայիսին նվագախումբը կմեկնի Միացյալ Նահանգներ և կնվագի Վաշինգտոնում, Բոստոնում, Լոս Անջելեսում, Լաս Վեգասում, Նյու Յորքի Կարնեգի Հոլում, ինչպես նաև Մեխիկոյում։ Այնուհետև ֆիլարմոնիկը կհյուրընկալվի Մոսկվայում և Պետերբուրգում։ Հոկտեմբերին նվագախումբը կմեկնի Եկատերինբուրգ մասնակցելու միջազգային փառատոնի, իսկ նոյեմբերին հյուրախաղերով հանդես կգա Ֆրանսիայում, Իտալիայում, Լեհաստանում և Գերմանիայում։ Հյուրախաղերի ընթացքում ֆիլարմոնիկը համաշխարհային երաժշտ արվեստի գլուխգործոցների հետ մեկտեղ կկատարի Արամ Խաչատրյանի և Տիգրան Մանսուրյանի գործերից։ Ի դեպ, նվագախմբի այս տարվա բոլոր համերգներն ու հյուրախաղերը նվիրված են լինելու ցեղասպանության 100-ամյակին։ 2015 թվականին ֆիլարմոնիկը ղեկավարելու համար հրավիրված են Վալերի Գերգիևը, Երևանյան փառատոնի շրջանակում Վլադիմիր Յուրովսկին։ Բանակցություններ են ընդանում նաև Սեմյոն Վիչկովի հետ։ Երևանում կունկնդրենք ջութակահար Նիկոլայ Սնայդերին, թավջութակահար Միշա Մայսկին, ֆլեյտահար Մասիմո Մերչելիին։ Էդուարդ Թոփչյանը պատրաստվում է հայ երաժշտասերին ներկայացնել նաև Գուստավ Մալերի սիմֆոնիաների շարք։ Համերգները մինչև մայիս կընթանան Օպերային թատրոնում, քանի որ Արամ Խաչատրյան համերգասրահը վերանորոգվում է։ Փոխվում են դահլիճի մանրահատակը, փողային և հարվածային կազմերի համար նախատեսված հարթակները, կլինեն նաև ձայնային և լուսային փոփոխություններ։ Նկարահանման համար, օրինակ, ես միշտ այդ խնդիրը մենք ունեցել ենք, միշտ շատ լույսի դեպքում երաժիշներին է խանգարում, քիչ լույսի դեպքում նկարն է, պատկերն է ոչ լիարժեք լինում։ Նրա համար հիմա այդ ամեն ինչը մենք փորձում ենք այս տարի փոխենք, ուսանք, որ
համապատասխանի բոլոր այսօրվա պահանջներին։ Այս ծրագիրը կատարվում է մշակույթի նախարարության կողմից, ինչպես օպերայի թատրոնում, այնպես էլ մեզ մոտ պետք է գան Ավստրիայից մասնագետներ եւ այս ամբողջ աշխատանքները կատարեն։ Ֆիլհարմոնիկ նվագախմբի առաջիկա համերգը կլինի հունվարի 23-ին օպերայի թատրոնում։ Նվագախումբը կղեկավարի Հարություն Արզումանյանը։ Անահիտ Մարգարյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։